Բարձր զս ֆակտեր TV-ի տաղավարում զրուցելու են կարտակար գևլիազոր դեսպան Արման Նավասարդյանի հետ բարձր բարոմացիա ջան վերջին տարածաշրջանային թարմ իրողությունը դա հետևյալն է Ռուսաստանը Թուրքիայում կառուցելու է ատոմակայան։ Սա ռուս-թուրքական համագործակցության խորթանիշն է հայտարարել է Էրդողանը, իսկ Պեսկովը Կրեմլի խոսնակը նշում է, որ Թուրքիան Ռուսաստանի շատ կարևոր եւ ռազմավարական գործընկերն է նախ այս աոտոմակայանը ինչ նշանակության հարց է եւ ինչպես են հասկանում այդ ռազմավարական գործընկերությունը հասկանում ենք այնպես ինչպես պետք է հասկանալ Թուրքիայը իmardա շատ կարեւոր է Ռուսաստանը գնում է համագործակցության որտեղ այնտեղ ֆինանսական եւ քաղաքական սերվտինայի բխտիրներ ունի սա երկրորդ երկրորդ հերթն է բանակցային 22 միլիարդ պետք է հիմա իրենք հatkածեն։ AQ-ի էլեկտրոատոմակայանի մասին է խոսքը, գիտեք։ Դա ի՞նչ է նշանակում երկու բառով, ասենք, ատոմակայան, դա նշանակում է Միխայլ դեպի դեպի Միչուկայսենգ։ Այ եւ չի էլ թակցնում Էրդողանը, որ հիմնական նպատակը դա է իր։ Ну, բացի այնտեղ էներգետիկա։ Միչուկայսենգ։ Եթե հիշում եք, նա անցյալ տարվա վերջերին մի հայտարարություն արեց, որ ես համաձայն չեմ, որ շատերը ունեն մարդակղիկներ, իսկ ես ինչու չունեմ։ Մոթաբարապես սա։ Եվ հիմա ինքը շատ թափով եւ շատ ինտենսիվ զբաղվում է միջուկային պոտենցիալ ստեղծելու ողջությամբ եւ բացին է անիս, որ հիմա Այսատ Մոկայանն է սարկում։ Այդը անշուշտ ունի նաեւ խաղաղ խորախ <ղաղ> ու ուրեմն ոգացություն, այսինքն էներգետիկայի استخدام, բայց ես նորից եմ կրկնում, դա պոտենցիալ հնարավորությունը ստեղծելու միջոցային ցանկ։ Բայց այդ դեպի վրա չի կանգնել Էրդողանը միայն հայտարարելով, որ ինքը պետք է ունենա ինչ-որ շատ պետություններ ունեն, այլ պետություններ ունեն միջոցային ցանկ, նա հիմա բանակցություններ է վարում այդ բանակավարում Պակիստանի հետ, որոնց պայմանագիր ունեն ստորագրած а եւ այնտեղ ցենտրաֆուգաներ են հիմա իրենք դնում եւ ըստ մասնագետների տարիների ընթացքում շատ մոտ ժամանակներից նա կարող է ունենալ միջոկային զենք։ Պարոնա վասար ջան, թե այս պետությունները հայտարարում են, որ այսպես համագործակցում են, դաշնակցում են, բայց մենք գիտենք նրանց շահերը շատ բարագաներում նաև այսպես հակադիր են։ Օրինակ նույն ղրիմի արցում Թուրքիայի դիրքորոշումը գիտենք։ Բայց արևմուտքի դեմ կոալիցիա կա ռուս-թուրքական։ Հիմա ինչ է կարծում, ինչո՞ւ է Ռուսաստան այդ ա տոմային տեխնոլոգիաները Թուրքիայում զարգացնում դուք նշում եք արդողանի հռար նպատակը միջուկային զենք մի ունենալը։ Միանշանակ, անգամ ռուս մասնագետներ շատ լավ վերլուծաբաններ, այն կարծիք ունեն, որ գուցա ժամանակ, երբ որ հերթիրները կուղվեն դեպի դեպի Մոսկվա, դեպի Ռուսաստան, սա ոչ միքի համար գախնիկ չէ, թե ինչ է ինչ ներկայացում Թուրքիայի քաղաքականությունը Ռուսաստանի նկատմամբ, դարերից է գողսա 1։ Իհարկե դուք հարցնում եք, թե իսկ ինչու է անում։ Այստեղ երկու պատճառ եմ ես տեսնում։ Նախ տնտեսական խնդիրներ կա, եւ երկրորդն էլ Թուրքիային ողնարավորինս արևելյան արևելյան, ուրեմն շրջանակերում քաղաքականությամբ։ Իսկ Մոսկվան չի հաշվարկել, որ այդ աոտոմային հերթերները միգուցե իր ուղությամբ շարժվեն նման աջակցություն ցույց տալով Թուրքիային։ Դա իսկ արդեն ասացի, հենց ռուս մասնագետներն են գտնում եւ Եվ ռազմական վերլուծաբաններ, որ հիմքում դա սխալ է։ Հիմքում դա ուրեմն հակասում է Ռուսաստանի ռազմավարական հերահար նպատակներին աշխարհակաղակական առումով։ Որովհետև այսօր Թուրքիան մարեկամ է, այսպես ասած, Ռուսաստանի հետ տարբեր բնակավարներում, այթուն նաև հարավային Կովկասում կարծես թե համագործակցում է, բայց ֆ. հիմքում Եվրոյի մեջ դա չի համապատասխանում այն იროղությանը, այդ պատմական անցյալին եւ այն ապագա խնդիրներին աշխարհակղական զարգացումների, որ կարող են դեր օնալ եւ հենց այսօր կարծեմ այդտեղ Ուկրաինայում ծագում են շատ լուրջ հարցեր, այստեղ միայն Հայաստանի խնդիրը չէ, միայն Լեռնային Ղարաբաղի հետ կապված։ Այդ գրի մի արդեն դուք ասցիք, գրի մի վերաբերել, amı անշանակ ասում են, կասցիք, Այ, վերավել, է, որ գրիը պետք է վերադառնա իշ, ասած, դերերին, հա? Եվ նա ռազմական դաշինք է կազմում նաև Ուկրաինայի հետ, հենց այդ ուղղությամբ աշխատելու։ Հիմա, պարոնա Վասարյան, տեսեք, Պեսկովը Կրեմլին խոսնակը հայտարարում է, որ ռազմավարական գործընկերներ Թուրքիան եւ Ռուսաստանը գործակցում են տարածաշրջանային բոլոր հարցերի, այդ <C> թվում <finalement> Ադրբեջանում զինադադարի պայմանների պահպանման եւ բարտավարությունների կատարման մոնիթորինգի կենտրոնի ղեկավարներով։ Այս պատերազմի արցունքում Թուրքիան եկավ Հարավային Կովկաս եւ Զինվորականության տեսքով, ինչքան էլ դրանք այդ մոնիթորինգային կենտրոնում լինեն։ Ինչու Ռուսաստանը թույլ տվեց, որ Թուրքիան ներկայություն ունենա Ղարաբաղում։ Երկու պատճառ այստեղ կարող ենք մենք դիտարկել։ Նախ Սեվոյտին հնարավորություն չունés։ Ես նույնիսկ ֆիզիկական կարող եմ ասել արկելելու դա։ Ա, հաշվարկներ այնպեսին նայեմ, որ ըստ երևույթին չէր կարող արկելել դա։ Մեկ, երկրորդն էլ ես նորից եմ կրկնում, Թուրքիայի այդ վարումը այնպեսի մի քաղաքականություն, որ սխալ, ես կարծում եմ հաշվարկումներ են, որbizina չմոտենա միացյալ նահանգներին եւ եւ նաեւ ՆԱՏՕ-ի ըndերքում չլինի այնպեսին ինչպեսին որ կա։ Բայց ես կարծում եմ, որ այս հաշվարկումները սխալ են, ցա իմ կարծիքն է а որ երբեք եւ երբեք ն Ամերիկայից չի եರանա, չնայած ամերիկյան եւ թուրքական հարաբերությունները հիմա շատ հետաքրքիր զիգզագներ են ապրում, կարող ենք այդ մասին խոսել, հա։ Ես կարծում եմ, որ Ռուսաստանը պարզապես ի զորու ճեղավ արկելելու Թուրքիային մտնելու Կովկաս։ Եթե մենք հիմա շատ են վերլուծում, ասում են, որ այնտեղ ով շահեց, ով կորցրեց այս ամենից։ Ես կարծում եմ, ամենաշատը շահեց Թուրքիա։ Խնդրին այն է, որ Թուրքիայի ներգրավումը Ղարաբաղ դա Փաստորեն մեր շահերի դեմ է եւ մենք տարիներ շառնակ հույս ենք դրել նույն Ռուսաստանի վրա որպես դաշնակից համար ողպետություն, որ Թուրքիա ներգրավումը այստեղ թույլ չեն տա։ Հիմա մենք էլ փաստորեն մեր հաշվարկներում սխալվեցինք։ Մեր հաշվարկներում սխալվել ենք Ռոգերտ Այնարումը, որ Մենք պետք է կարողանայինք հասկանալ, թե ինչ է կատարվելու Ռուսաստանը ինչ դիրքորոշում պետք է ունենա։ Բարեբախտաբար Ռուսաստանը մի փոքր ուշացումով, ու ասենք, բայց կարողացավ ճիշտ կողմնորոշվել, որ եթե նա չմտցներ այդ խաղապահ ուժերը, ես ես հավատացնում եմ, որ հիմա ընդհանրապես մենք չենք ունենա որևէ մի հայ Արցախի տարածքի վրա։ Գոնե նրա այդ ուրեմն մտնել այնտեղ պահեց դա մինչ դե հետագայում ի՞նչ զարգացումներ կլինի, սա կախված է մի շարք հանգամանքներից՝ ռուս-թուրքական հարաբերություններից, ամերիկա-ռուսաստան-թուրքիա հարաբերություններից, տարածաշրջանի ընդհանուր պես աշխարհաքաղաքական զարգացումների դինամիկայից, եւ նաեւ այստեղ մենք պետք է հասկանանք, թե մենք ինչ կարող ենք անել այս իրավիճակում, որովհետեւ մեր այսօրվա քաղաքական կացություն այնpisin է որ մենք ենթարկվել ենք խորքային, ես կասեի, կապիտուլացիայի բոլոր օբյեկտներով՝ եվրոազգական եւ քաղաքական, եւ տնտեսական, եւ հոգեբանական եւ դիվանագիտական։ Եթե ցնել ինքնորոշում կորցնել, մենք կարող ենք շատ հեշտությամբ կորցնել, այսինքն կորցնել մեր սուվերենությունը, ամենակարևոր կարևոր գործոնը միջազգային իրավունքի սուբյեկտ լինելու ճանապարհին видеեք, որ կարտակին եւ ներքին ուրեմն ինքնիշխանության պարամետրեր՝ աղադրիչներ։ Հիմա մենք փաստորեն ներքին միջակայտը տեսնու եք, թե ինչ է կատարվում, հա։ Շատ իսկasse-ի լարված իրավիճակ է, պայթունավտանգ իրավիճակի այսօր ներքին։ Նույն բանը կատարվում է նաեւ դրսում դրսում ես նկատի ունեմ արտաքին մեր souverenության, աշխպանության խնդիրների ուղղությամբ ի՞նչ է դա նշանակում, ի՞նչ պետք է լինի։ Առաջի հերթին տարածքային ամբողջականության ամբողջականության պահպանում չկա դա, հա, սահմանների, սահմանների անձեռնմխելիություն, որը, ինչպես գիտեք, սրբության սրբոցն է պետությունների եւ երրորդ ամբտանգության հարցը այս երեքն էլ փաստորեն այսօր մաղված են ինձ մոտ։ Հա, ամենայն դեպս ցյունիկի հարցում ես այս իրավիճակի առաջ եմ կանգնած։ Դուք ասացիք, ահա պարն Հովսարձյան ասացիք, որ ռուս խայապաներ մտան Ղարաբաղ, հակառակ բարգայում, այնտեղ չեն մնա, մեկ հայ նույնիսկ չեր մնա, հա, ցեղասպանության են թարբեր ըստերության դա նեգատիվ ունեք։ Բայց դուք լսել եք այն ընդդումները, գնահատականները վերլուծությունները, որ այս պատերազմը նայב ռուս-թուրքական պայմանավորվածության հետեւ։ Ոչ, ես դրան չեմ հավատում։ Չի հավատում։ Եթե ես մի փոքր քաղաքականության հասկանում եմ, ես չեմ ասում, որ Ռուսաստան այստեղ հասկանում է բացարձակապես ոչ մի շահագրգռվածություն ունեցել մեղ... եւ շատ առնելը։ Սա տվի հետալ համադում պարոնավասատ։ Տարբեր ժամանակներն նրանք տարբեր բաներ։ Ռուսաստանը գիտեք ինչ պետք է նայել իր շահերը որտեղ են այստեղ եւ մեր շահերը։ Խնդիրն այն է որ բոլորը ստացան ինչքոր բան այդ թվում Ռուսաստանը բացի Հայաստանից, չէ՞։ Այսինքան ինչու ինչ ունեցանք մենք այս горծ ընդացի արժում։ Այստեղ էլ երույթին դուք արդեն ասցիք որ մենք նաեւ մեր հաշվարտների մեծ շատ սխալվել ենք նախապատերազմի հետ կապված։ -հ -հ Մենք պարզապես պատրաստ չենք, մենք չենք հասկանում, թե կամ չենք հասկանում, կամ հասկանալով գնացինք այդ կայլի, թե ինչ հակառակորտի այսօր մեր դեմ կազմnats 44 օր ժողովրդի ուրեմն ականջներին լապշա կախված հաղթելու ենք, հաղթեցինք, պիտի հաղթենք անկամ accessuarներ կային այդ հարցերի շուրջ։ Եվ տեսակ թե ինչ եղավ նա բ արդեն ինչ եղել եղել է բայց մենք կորցրել ենք 75% արցախի որը անդառնալի է ես կարծում եմ հա մենք մենք ունեցել ենք ահավոր մեծ թվով զոհեր եւ մենք այսօր ունենք այն ինչ որ արդեն ասացի այն բոլոր ուրեմն թեորիաները այն բոլոր խնդիրները որ այսօր կախված են, կախված են մեր վրա։ Գարցում եք մենք ինքներս մեզ այդ անկեղծ լինելու խնդրի չունենք, որպես պետություն, որպես քաղաքացիներ, չգիտեմ, իշխանություն, ընդհանրապես քաղաքական ուժերը։ Հիմա եկեք դուք ասում եք 75%-ը կորցրին Արցախի։ Այն параգայմ երբ 90-ականներին հաղթանակ էր տալել Հայաստանը այդ պատերազմում եւ դրանից հետո քաղաքավիճակի հարցը հնարավոր չեղավ հայանպաստ ձեւով լուծել, դա անկախացման քաղապաներ այս պատերազմից հետո մենք ինչ վիճակում ենք հայտնվել այսինքն առավելագույն մաքսիմումը ինչ կարող ենք ականքանալ տեսեք արդյոք դա միայն մեր հայերենակիցների Աս... ֆիզիկական գոյությունն է ոչ դա միայն դա չէ թե կա մի շարք մի շարք ցոններ պետք է հաշվի առնել դրա վրա ավելանում է իհարկե ավել ես նուրացում կրկնում այն աշխարհական կամ քաթակլիզմները որ կան մարզապես հաշվարկումները եւ Թուրքիայի եւ Ադրբեջանի ճիշտ դեր առված mm. այստեղ եւ կորոնավիրուսի հետ կապված եւ ընդհանրապես աշխարհակաղակական այս -այ զարգացումները որ տեղի ունեցան։ Միացյալ Նահանգները մտնելու։ Ո՞չն է։ Այստեղ բոլոր բոլոր բաները կարելի է միացնել, եթե մենք ուշադիր նայենք նոր աշխարհակարգի կառուցման անատոմիան։ А па գիտեք, ես մի քանի անգամ կրկնել եմ դա, նորից կարող եմ ասել, Վեստֆալիան բոլոր սկզբունքները խախտված են, որը 4 դար паստորեն գործում էր։ Հիմա ուժն է, որ այստեղ համար 1 խնդիրն է դառնում եւ համար 1 գործիքն է դառնում պետությունների մեջ միջեւ հարաբերությունների։ Այլ բան այսօր паստորին գույք չունի։ Անկամ դիվանագիտական այդ հազոր ձենքը մնալ է երկրորդական պլան, չնայած անտեսել դա կամ տեսել դա սխալ է։ Եվ այդ ուժի քաղաքականությունը, առավել ցայտուն է արտահայտվում Ռոբերտ Մերտարածաշորժանոմ մեծ մերձավոր արևելքում այն ինչ որ եղավ ուրեմն արաբական գարունից հետո իսլամական այդ ամբողջ շարժումը կենտրոնացել է ፓստորեն այստեղ։ Եվ հիմա է փոր турքերը ձևացնում են իրենց քաղաքական աղավնի և հանդես են գալիս Ֆրանսիայի հետ բանակցուներ սկսեցին ահաբեկիչների դեմ եւ այնենց մենք չենք ասում որ այստեղ աստորեն ստեղծվել է ահաբեկչության ջիհադիստների օջախ մեր քտիտապ մեր ས་ամանի վրա այլեւս չեմ ասում այն քաղաքականությունը որ այսօր վարում է պարոն Ալիևը հայաստանի նկատմամբ նման բան ընդհանրապես պատմությամբ շատ դժվար է պատ միարパスմա զանգե զուր ադրբեջանի պատմական։ Միայն դա չէ, ամբողջ հասկանում եք դրամա բանությունը, ամբողջ փիլիսոփայությունը հախտած պետության, նման բան շատ քիչ կգտնեք պատության մեջ։ Հա, նա ինքը վերջի այսպես ասած գիծը փորձում է ձերբերել այն, ինչ որ նրա գլխում նստած է։ Եվ հիմա ես չեմ ցածարում, որ կարող է երկրորդ патերազ ձուններ։ Միգուցե սարսափելի բաներ եմ ասում, այսինքն երթական պատերազ որովհետեւ այդ անձնավորությունը եւ նրա հետեւից իա նայեւ Թուրքիան, որի ակամծները շատ լավ երևում են, նրա կողքին նաեւ նույն Անգլիան մասնավորապես շատ մեծ պլաններ կան այնտեղ գծված այս տարածաշրջանի համար, հա, նրանք ո՞րը գործում են։ Եվ մենք հիմա փոխանակ այս ամենից դաս քաղենք, փոխանակ կարողանանք այս հասկանում եք հարցերը օպոզիցիա, ոչ օպոզիցիա, այ դրիսեր եկել ամཐաթ կրկնում եմ դա։ Այստեղ միայն սթափվելը, միասնականությունը եւ քուր համախմբվածությունը եւ վերականգնումը կարող է մենք անել այս վիճակից, դա շատ լավ հասկանում է Ալիև եւ պատական չի ասում։ Արդեն հախտել ենք, ինչի մասին են է խոսքը։ Ինչ բանակ, ինչ վերականգնում, չէ՞։ Հա, եթե եթե խաղաղություն եք ուզում, ինչու եք նման բաներ ասում։ Եթե դեզ լավ չփահեք, մենք մենք ուրեմն ձեզ դեզ նոր դաս կտանք։ Մենք ներքաղաքական հարցից կխոսենք, բայց հետո ըntովածը նայev ասել, որ քաղաքականությունը արտաքին ու ներքին չի լինում, դրանք փոխկապակցված են եւ մեկ ընդհանրություն է, բայց բանն ավասարձան, երբ ընթանում ենք, որ ուժի իրավունքն է այսօր աշխարհում իշխում եւ մեր տարածաշրջանում էլ հաստոր են ուժերն են թելադրում հա արդյոք դա նշանակում է որ Ղարաբաղի քարքավիճակ ասվածը մենք պետք է մռանանք այսօր ադրբեջանի եւ ตุրքիայի իարկե նպատակը դա է ասում են չկա ընդհանրապես հար չկա հախտեցինք պատերազմեցինք վերջացրին բայց դա այդպես չէ ամենայն դեպս իմ կազմեքով եւ սաղը մտնում է նաեւ ռուսական վերութիան ը որոշ շրջանների հետ, հա, Լեռնային Ղարաբաղը այսօր մնում է որպես բուֆերային չճանաչված պետություն Ադրբեջանի եւ Հայաստանի միջեւ։ Թե դե ինչպեսին կլինի հետագա զարգացումը եւ ինչպեսին կլինի նրա և, ա, և, ա, այսպես ճանաչվելը կամ չճանաչվելը, նրա նրա դառնալը միջազգային իրավունքի սուբյեկտ, որը իհարկե ամենաբարձր գետն է, որը մենք մաց ենք թողել դուք արդեն ասցիկ ժամանակին։ Այս բոլորը դեր արժեվում է։ ա, Այս բոլորը արժեվում է, որովհետև տարածաշրջանում ես նորից եմ ասում, զարգանում են այնպիսի գործընթացներ, որ ոչ ոք այսօր չի կարող ասել, թե ով հախտող կդառնա այստեղ եւ ինչով սա կվերջանա երբ ռուսաստանյան դաշնության նախագահ հայտարարում է որ Ղարաբաղը ադրբեջանի տարածքից միջազգային նորմերի ինչու ձեր կարծիքով հայաստանում այդ հայրենասիրական ուժերը որ այսօր փողոցում հայրենիքի փրկության շարժում են անում պարոնավազարյան չեն հակադարձում կողմ հակադարձում հայաստանից քաղաքական ընդդիմության կողմից չի լինում Իշխանությունը մի գուցե գիտեք, էսպես ասի գիտեք դիվանագիտական խողովակներով աշխատում են, կամ ինչ որ դեսպանատան կամ նախագահանու վարչապետը Ռուսաստանի Հայաստանի խոսեցին եւ այլն, հա, մի տեսակ աշքանտվածություն կա։ Իսկ ինչու այդ ընդդիմությունը նման հարց엔 չի արձագանքում։ Ասեմ, ես ի ի սկզբանե ծանոթ եմ առարցախյան խնդրին եղել եմ առաջին ներկայացուցիչ ԵԱԿ-ում մեր սխալները սկսվել է 94 թվականից եւ վերջացել է 2020 թվականին մենք հাক্তনելով ապատերազմ այնտես էլ չկարողացանք հաղթանակել դիվանագիտական ճակատում այնտես էլ չկարողացանք հասկանալ որ շատ ուժեղ հիբրիդային պատերազմ է հայտարարված հայաստանին Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից բոլոր պարամետրերով եւ այն ինչ որ դուք ասում եք, դա այնպիսի կլիշե է նստած միջազգային բոլոր կենտրոնների, բոլոր ուղեղների, բոլոր հարաբերությունների մեջ, որ դա Ադրբեջանի տարածք է։ Մենք չկարողացանք դա հաստատել եւ ապացուցել, որ դա այդպես չի։ Այս Ֆրանսիական քարտավիճակի հարց բարձացել է այս նոեմբերինից հետո կոնկրետ Ֆրանսիան Ղարաբաղի կարկավիճակը հստակեցնելու հարց բարձացրեց։ Դե հիմա էլ այդ հարցը անպայման պետք է բարձրանա եւ մեր քննիրը պետք է լինի Մինսկի խմբի, Մինսկի խմբի, ուրեմն Շրջանակերում նախագահների այդ հարցը նորից եւ նորից բարձրացсэн։ Հիմա իմ հարցին, հա, պատասխանեք, ինչու 17 ուժերը հայրենիք փրկողները չեն պատասխանում։ Այսինքն ձեր տեսակետը որն է, պարոնավասարձյան։ Դե գիտին այս հայտարարությունը։ Դե ես կարծում եմ, որ քաղաքական այստեղ եւ սխալներ կա նրանց կողմից, որ արվում է, եւ նաեւ իսկերտին տակտիկական բաներ, որ թե հիմա մենք սկսենք այդ մասին խոսել կարող է խանգարի մեր շարժմանը եւ այլ այս տեսակետից եմ ես մտնում ինչպես նաեւ այնտեղ մի շարք հանգամանքներ կան տեսեք հարցերի հարցը հիմա այդ երակողմ փաստաթուղթն ամազայնագիժն է տեսեք սկզվից կարծեմ եթե չեմ սխալվում անդիմությունն ասում եմ որ մենք չենք ընդունի ոչի բան եւ այլն եւ այլ կարծեմ հիմա այդ մասին չի ասում եւ չի խոսում եւ ճիշտի արվում որտեվ դա արդեն ստորագրված հաստատուخته, net ինչպես ասում են արྩակվել է, ոչինչ հնարավոր չի անել։ Որիշ բան, որ դրա իմպլեմենտացիան, դրա իրագործումը այդ բոլոր 9 կետերի, ես եթե կուզեք, մեկ-մեկ կարող եմ ասել, թե ոչ մեկը փաստորեն դրանից չի ամբավարտ satisfaction-ում մեր ազգային եւ պետական շահերին, ça ուրիշ հարց է։ Բայց ես նորից եմ կրկնում, դա չընդունել, մենք չենք կարող, հայաստանը չի կարող, բայց Եթե իշխանությունը փոխվի, եւ ես կարծում եմ, առաջի հարցը դա պետք է լինի։ Իմ կարծիքով, ինչի իրանք պետք է գնան։ Ես միշտ դա ասում եմ, որովհետեւ այս թիմը, այս ուրեմն բանակցային խումբը ի վիճակի չէ այդ հարցը բարձրացնելու տարբեր պատճառներով։ Եվ ի վիճակի չէ լուծելու եւ այստեղ եւ գա որ բոլորի հետ փաստորեն փչացրել հարաբերություն է հարաբերությունները նույն նույն նաև Ռուսաստանի հետ ինչեր ուզում են ասեն, որ Ռուսաստանը մեզ է դեմ է, մեզ է, չէ՞, եւ այլն, հա։ Եվ բացի դրանից մենք պետք է ես նորից եմ ասում, նստել եւ կետ առ կետ դա, բայց այս ուժեղ դին պետք է լինի, ուժեղ կառավարություն պետք է լինի, որ ապացուցեն մի շարք հարցեր եւ մասնավորապես 5-րդ կետը, ներողություն Ռոբերտ, 9-րդ կետը դա մեր Դա մեր ժողབ་խությունն է հասկանու։ Քաղաքաշրջանային օղիների ապա Այո, էլ ճանապարհի բացում։ Դա չպետք է լինի։ Ահա, դա հակահայկական, հակապետական, հայկական, հակակառավարական հայկական, հակազգային հայկական քաղաքական գիծ է, որ ստորիտակ ստորագրվել է։ Ամեն ինչ կարելի է ստորագրել։ Անկամ գերիների հարցը կարելի է ներել այնտեղ ինչ որ մի ձևի հասկանում եք անգամ քելբաջարը եւ այնտեղ լաչինը ասել որ հայաստանիներ եւ տվեցինք նրանց եւ հիմա ադրբեջանցին ասում են բայց ինչպես էր ձերը եկեք հիմա մենք կդատենք դեսեք ռուսական խաղապահ ուժերի ժամկետների վերաբերյալ շատ հարցեր կան բայց իներորդ կետը դա ինքն Կարմիր գիծն էր որը ոչ ոք իրավունք չուներ եւ չպետք է անցներ։ 9-րդ կետով կավարտենք մեր զրույցը, բայց մինչ այդ 8-րդ կետի մասին, դա Գերիների Գերիների հարց։ Դուք իշխանության մեղադրիցիք, որ հայ ռուսական հարաբերությունները փչացրել։ Պարոն Ավազարյան, ես փչացել չհասցեցի։ Ահա։ Ես ասացի։ Բոլորի հետ ասացի, կվատացրեն այդ թվում հայ ռուսական, հա։ Հիմա ինչու Վլադիմիր Պուտինը որը Հայաստանի ռազմավարական դաշնակից համարվող Ռուսաստանի Դաշնության նախագահն է իր անձնական դիրքը չի օգտագործում ճնշում գործադրելու Ալիևի վրա վերադարձնելու մեր ղերիներին ինքը դրել է ստորագրություն նոեմբերի 9-ի հայտարարության տակ համաձայն որի նաև ղերիները եւ այլ պահվող անձինք պետք է վերադարձվեն სა ինչու չի არვום? Մեք տեսեք, խոսում ենք մեր პარტနာვությունները რუსաստանի նկատմամբ, հա, դուք քննադատում եք, որ լավ չենք ճաշնացում եւ այլն։ Հիմա բա რუსները ինչու այս հרץին լույսում չեն տալիս։ Մենք պետք է կարողանանք რუსերին նու ստիպել դա մի քիչ բարսրաკოч կլինի ասել, բայց մենք պետք է ամեն ինչ անենք ոչ թե գնալ այնտեղ հասկանում եք աշակերտիպես կաննել։ Հիմա ես չգիտեմ, այդ տեսարանը չեմ, չեմ, չեմ պատկերացնում։ Չնայած Ստալիևի ասում են, նա մութ սենյակում կարծես թե մնաց եւ չի մասնակցել, բայց մենք պետք է կարողանանք նրանց դա հասկացնել, պետք է կարողանանք ստիպել, որ նրանք հասկանան։ Գիտեք ինչ կա։ Ա, պուտելի հա... չի հիշում, որը ստորագրել։ Շատ լավ է հիշում է, Ա... բայց ըստ իրավութին այս պահին նա չի ուզում ավելի սրել հարաբերությունները Ադրբեջանի հետ։ Բայց եթե մենք կարողանանք Նույն Պուտինին հասկացնել, որ Ադրբեջանն այսօր գնում է ՆԱՏՕ-ի բազա դառնալու ճանապարով, որ նա երբեք եւ երբեք Ռուսաստանի հետ չունեն այն, այն հարաբերությունները, որ դուք կուզեիք ունենալ, չնայած ես ասեմ, այս մեր քաղաքական իրադրության մեջ, ցա ի՞մ կարծիքը չէ։ Հա օտար վերլուծաբանների, եվրոպական վերլուծաբանների կարծիքն է, որ Հայաստանի զիգզագային քաղաքականությունը, երբ որ սկզբից հակառուսական էր, այսպես ասած, գիտեք, մինչև <th> հավաքողությունը, հետո անցան հակառակ կողմը, ընկ, անկանք ընկ, ռուսերի դիրքը, բայց զուգահեռաբար նաև շարունակեցինք միացյալ նահանգների հետ մեր հարաբերությունները փորձել, լավացնել, բարելավել եւ այլն, Ադրբեջանը Ավելի խորամանկ գտնվեց։ Նա այսօր ፓստորեն դուրս է գալիս, որ միգուցե ավելի լոյալ է Մոսկվայի աչկերում, քան Հայաստանը։ Այն պայմաններում, երբ Հայաստանն է դարձել ռազմաբազա բաց երկնքի տակ ռուսական, բայց մեր շահերը գրքին չեն աջակցվում։ Չեն աջակցվում, այո, ես այդ բոլորը հասկանում եմ, հայ, ես այդ բոլորը ընդունում եմ, մենք պետք է կարողանանք հասնել դրան, որ կարողանանք մեր շահերը պաշտպանել հենց նույն ռուս-հայկական հարաբերություններում եւ վերջին հաշվով Ես նորից եմ կրկնում, այստեղ շատ կան Ռուսաստանում այդ ձևի մտածող մարդիկ, կան եւ հակառակը, կան մարդիկ, ովքեր աշխատում են Ադրբեջանի օկտին, Թուրքիայի օկտին, հա, եւ ունենալով իրենց դիվիդենդներն այնտեղ, այս բոլորը կա։ Սա հասկանու՞մ եք, խորթայի միություն չէ, որ ձերքը խփեց ցեղայինն ասեց այսպես պետք է լինի։ Հա, մենք պետք է հասկանանք, թե ինչ կատարվեց եւ երբեք եւ երբեք սխալներ թույլ տանք։ Դա լինի Իսկենդեր, դա լինի չեմ ասում, այլ խնդիրներ այլ հարցեր որոնք ես նորից եմ ասում մի փոքր մի փոքր սխալ շարժում կարող է կարող է մեզ շատ թանկ նստել ներքաղաքականով ավարտենք իսկ միգուցե մոսկվան ձեռնտու է հայաստանում ներքաղաքական լարումները գիտեք որ այդ գերիների թեման մշտապես օկտագործվում է ընդդիմության այդ անդամներից մեկը հայտարարել է որ ինքը լինի վարչապետ 3 կորում գբերի այսինքն գիտեն որ գերիների հարցը քաղաքական պայքարում դարձել է կռդ այո մարադրամ է դարձել հիմա փորձենք հասկանալ հա ինչու մոսկվան իր այդ կամպերը դիրքը ադրբեջանի նկատմամբ ունեցած չի օկտագործում եւ մոսկվան եւ ոչ միս բոլոր պետությունները այդ թվով նաեւ առաջերտին Թուրքիան եւ ադրբեջանը շատ գրգռված չեն այսօր ստատուսի փոփոխությամբ հայաստանում, այսինքն ես նկատի ունեմ իշխանափոխությամբ, հա? ոչ ոք դա չի ուզում, որովհետեւ այն ինչ ստորագրել է Փաշինյանը, դա պետք է բոլորի համար, բոլոր մասնակիցների համար պետք է հասնի վերշնակ, վերշնակետին, հասկանում եք, սա շատ կարևոր է, որովհետեւ դա փաստաթուղթ եսին է, եսինչ են ծգծից խոսում եմ այդ մասին։ Դա համաձայնագիրել չէ, դա դա թղթի կտոր է, որը իրավական ոչ մի ուժ չունի։ Չունի, բայց եթե նորից ի հանություն գա, կարող է ասել, որ չենք կատարում այլ համաձայնագիրը։ Ես ասում եմ, որ դա պետք է ասեմ։ Ես ասում եմ, ոչ թե ասի չենք կատարում, այլ նորից ասենք եկեք վերախմբագրենք, վերաբանակցենք եւ նստենք հասկանանք, թե ինչի ինչոց է եւ Եկաթողու հետ կա։ Եկաթողու եկում եղբայր։ Երևանից Եղլախով ներողություն իչեք ոչ մինչև հասկանում եք Նախիջևան եւ այդ ուրեմն ճանապարհը կա գիտեք սադարակի սադարակի ուրեմն այդ ճիշտ է ի՞նչ է գործում ջուլֆա ես նկատի ունեի գները եք հա եթե եթե Ռուսաստանն ամպայման է ուզում Ռուսաստանի համար դա այդքան կարեւոր չէ գիտեք ի՞նչ կա սխալները որ կատարվում են պետական հարաբերություններում Հետո շատ բարթ է դա շտկել։ Դա տեղի ունեցավ եւ պատերազմից առաջ եւ պատերազմի ժամանակ, եթե հիշում եք, դες այդ շատ են խոսել, թե ինչ պետք է անել։ Սխալներից մեկը միա վեկտոր քաղաքականության դիմուղին պետք էր խփվել նախ։ Իհարկե, միա վեկտոր քաղաքականություն պետք չի անել։ Եվ դա, քանի որ հրճակված էր Հայաստանի բազմավեկտոր քաղաքականությունը, մենք պետք է դա այսօր էլ փորձենք անել։ Մայցը մենք ፓստորեն եւ Ռուսաստանից որոշակի խնդիրներ ունենք Ռուսաստանի հետ եւ մյուս մեր ուրեմն գործընկերների հետ։ Ես Իրանն նկատի ունեմ, այնտեղ Չինաստան եւ եւ այլ երկրներ։ Հիմա լավ է, ախարարը գնա արաբական երկրներ, շատ կարեւոր է նրանց այդ հարաբերությունները ըհիպես ասած կառննակարել եւ զարգացնել եւ խորացնել օրինակ չէ երբ իշխանություն ամեն ինչ տալիս է մի կողմին ներքին ազդեցության տնտեսական եւ այլն և վարչապետը ես հիշում եմ որ Արցախը ճանաչելու հարցով զանգում էր եվրոպական առաջնորդների Անգելա Մերկել եվ, եվ, եւ այլն եւ այլ ասինքն երբ դու մեկ ուղությամբ ես զարգացնում քո քաղաքականությունը եւ ակնկալիքներդ այլ ուղությունից են դա չհաշվարկված արտակին քաղաքականությունն է դեպի ասում եմ այնշու որ դու ասացեք այդ զիգզագները որ տեղի է ունենում միշտ դա այսպես ասած քթից է վերում կոպիտ ասացիք ահ հոստացանք 9-րդ կետով ավարտել։ Դուք դեմ եք այդ դաշնաշնորհանային ուղիների բացմանը, հարցը ձևակերպեմ, պան ավազարյան։ Նրա կողմնակիցները տնտեսական հավերժությունն է զարգացման, ասում են, որ գիտեք, մեզ վանդակն են գցել այդ շրջափակելով Հայաստանը, հիմա հնարավորություն կա բացել։ Ինչու հաստատանք Արևտուր անգևանյան։ Հիմա տեսեք, եթե անգամ մենք ուզենք Թուրքիան չի գնա դրան։ Եթե, եթե իհարկե մենք չկատարենք Թուրքիայի այն պահանջները, որ դրված է մեզ առաջ, անգամ այստեղ հարց է բարձացում դիվանագիտական հարաբերությունների հաստատել։ Դուք շատ նա գիտեք, թե դա ինչի է դեկապված։ Թուրքիան դիվանագիտական հարաբերություններ Հայաստանի հետ հաստատի այն ժամանակ, դա 90-թվից է գալիս այդ, ուրեմն պայմանն է։ Առաջի հերթին պետք է Ղարաբաղից հրաժարվել, կարծես թե հրաժարվել ցինք, Ղեգերդից հրաժարվել, հա։ Եվ ոչ մի պատանջատերություն չունենալ։ Եթե մենք որպես ազգ պետք է իջնենք այդ աստիճանի, ուրեմն եւ կարելի է դիվանագիտական հարաբերություններ հաստատել եւ շատ հեզասահ դառնալ Վիլայետ Թուրքիայի, որը որը միջայլոց Սարերի հետեւում չէ, եթե այդ մարդկանց ասացը իրականանա եւ այդ ուղությամ զարգանա հետերկական հարավերությունները Հարցերը շատ են եւ անվերջ կարելի է վելուցել այս իրադրությունը պարոն Նավասարյան, բայց ավարտենք շնորհակալություն եզրույցի համար։ Խնդրեմ։ Հարգելի հրոստադիտողներ, Factor TV-ի տաղավարում զրուցում ենք Արտակարգ եւ Լիազոր դեսպան Արման Նավասարյանի հետ։